Եթե որոշ պարսկահպատակներ անցնում են թուրքի կողմը, դա չի նշանակում, որ ասենք թուրք-պարսկական չի, էլի։ Այս սկզբնական փուլում աշխատում էր միայն հայերի հետ, հայկական ուժերի հետ։ Սյունիքն ուր, Վրաստանն ուր։ Չէ, այտենց մի ասա։ Ես ոչ թե իրանց արդարացնում եմ, ես այստեղ ուրիշ բան եմ փորձում միտքը առաջ տանեմ։ Ուզում ես դու ցույց տաս ֆեոդալական բան։ Այո, ազգային գաղափարների համար է, որ ասենք Սիրիայի պետությունը ոչնչացրին, Իրաքի պետությունը ոչնչացրին, որովհետև ընդ բաասներ իշխում։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Բարև ձեզ։ Այսօր մեր հերթական ոդկասթի օրն է, հայր եւ որդի Վարդանովներ։ Այսօր բազմաթիվ չասեմ, մի քանի տարբերակից ընտրեցինք Հալիձորի ճակատամարտը, Դավիթ Բեկի պայքարը, ազատագրական պայքարը թուրք-պարսկական ուժերի դեմ։ Թուրք-պարսկական այնքան ճիշտ չի, թուրքական ուժերի, որովհետև Հալիձորում, հա, բան չունեմ ասել։ Եթե վերցնենք դրանից առաջ Մեղրի, Մարաղա, մեկը էլի թուրք-պարսկական։ Եթե որոշ պարսկահպատակներ անցնում են թուրքի կողմը, դա չի նշանակում, որ ասենք թուրք-պարսկական չի, էլի։ Ինքը թուրքերի եւ պարսիկների ոնց որ ասած դարավոր պատերազմի շարքից է, այդ ռազմական գործողությունները, որոնք թուրքերը սկսում են արշավելով դեպի Կասպից ծով, ու պետք չի մոռանալ, որ մենք ինքնախաբեությամբ ու Բաքվի թուրքերի թուրքություններ չանենք, էլի նկատի ունեմ, որ պարսկական շահության մի մասը կազմող ինչ-որ խանություն, ասում է, անկախ ադրբեջանական թագավորությունը եւ իշխանությունը, հետո եկան ռուսները գրավեցին, այդպես չի, նույն ձևով եկան թուրքերը գրավեցին, չէ, դա պարսկական շահության, ասենք, կայսրության մի մասն էր, այդ թվում նաեւ, ասենք, թե Արցախի Խամսայի մելիքությունները, թե Դավիթ Բեկյան Մելիքական հանրապետությունը, ինքը անբաժանելի մաս էր, չնայած Դավիթ Բեկը պատերազմել էր այդ հենց նույն Թահմասպ շահի դեմ ժամանակին, որը որ հələ շահել չէր, Թահմասպ Կուլի խան էր անունը, այդ ժամանակ Կուլի ստրուկ է նշանակում, հպատակ, sense մի բան, հետո ինքը շահ դառավ, երբ որ ինքը շահ դառավ, ասենք, թեկուս մի քիչ ըմբոստ, Դավիթ Բեկը բաներ, էլի այդ շահի հպատակներ, ուղղակի պարսկական իրանական շահությունը այդ թուրքերի հետ պատերազմում շատ էր թուլացել, կամաց հաղթող ստացվում էր Օսմանները, Օսմանյան կայսրությունն էր հաղթողը ստացվում եւ քանի որ ինքը հաղթողն էր դառնում, ինքը ավելի կոնսոլիդացվում էր, ավելի դառնում էր ոչ ֆեոդալական աբսոլյուտիստ sense թագավորություն են ասում հայերեն, երևի միապետական, հա, թագավորություն, իսկ Իրանի շահությունը կամաց թուլանալով մասնատվում էր եւ վաղ թե ուշ կոչնչանար, եթե հենց 18-րդ դարում Կովկասում նոր խաղացող չհայտնվեր։ Նոր խաղացողը դա ռուսական կայսրությունն էր, որը Կասպից ծովի ափի զգալի մասը արևմտյան գրավել էր, միջև ասենք կարծեմ ռեշտ էր հասել հիմա Իրանի մի մասն է։ Եթե այդպես չլիներ, Իրանի շահությունը երևակայի չէր լինի։ Պատմությունը չի սիրում, ոնց որ ասած երևիներ, այտենց չխոսանք։ Ու այս պատերազմը, որը որ հայերը մղում էին Օսման զավթիչների դեմ, ինքը այդ ընդհանուր թուրք-պարսկական, ասենք, պատերազմների այդ մի հատ մեծ կտավի վրա մի փոքրիկ դրվագ էր կամ հատված։ Ես ի նկատի ունեի, որ երկուսի դեմ էլ պատերազմել է, քանի որ հերթականությամբ, սկզբից որպես հերթականությամբ, սկզբից մահմեդականների դեմ էր ուղղակի ինքը պայքարում։ Ինքը սկզբից որպես ըմբոստ, ասենք, կոնկրետ Սյունյաց այդ իշխանությունը կամ իշխանական հանրապետությունը, ուրեմն ինքը ըմբոստ հպատակ էր որպես Իրանի շահի դեմ չէ, Իրանի շահի կամքը առաջ տանող կամ էլի այտենց ըմբոստ խաների դեմ պայքար էր մղում, բայց Օսմանը երբ որ հայտնվում էր, ուրեմն թե Սյունիքը, թե Արցախը,
Իրանի շահության ընդհանուր զորքերի մի մաս էին համարվում եւ կռվում էին օսմանների դեմ։ Հա, Նույնիսկ զորահրամանատար նշանակվեց Դավիթ բեկը, կարծեմ հենց Թահմասպ խանի օրոք ինքը նույնիսկ շահի դրամ հատելու իրավունք էր ստացել, բայց դա արդեն լավ անուն հանելուց հետո մաքսիմալ Իրանի շահության սահմաններում դա մաքսիմալ ինքնավարության ձև, մաքսիմալ ամենաանկախ ձևն է, որովհետև տարբեր խաներ կային, որոնք որ ամբոստ էին, եսիմին չէին կամ ամբոստ չէին, հպատակ էին, ուժեղ էին, զորք ավելի շատ ունեին, տարածք, մարածք, բնակչություն, բայց այդ դրամը տպելու հնարավորություն չէին ստանում, թույլտվություն չէին ստանում։ Իսկ Դավիթ բեկը ստացել է ոչ միայն որպես, ասենք, Սյունիքի, ոնց որ ասած, շահի ներկայացուցիչ, հա, այլ նաև շրջակա մահմեդական խանությունների զորահրամանատար, այս ոնց որ ասած ռեգիոնալ ռազմական պետ էր նշանակված։ Ու սկզբնական փուլում այդ ամբոստություն ոնց որ նշեցիր, երբ որ ամբոստություն էր ընդհանրապես Պարսի շահի դեմ, մահմեդականների հետ չէին առնչվում։ Իսկ ընկերության փորձ նույնիսկ չկար մահմեդականների հետ։ Չէ, այնքան էլ այդպես չէ։ Կազի Կումուխի խանի հետ, դա դագեստանյան խանություն էր, ես Սյունիքում նկատի ունեմ։ Սյունիքը Կազի Կումուխի խանի հետ քիչ թե շատ լավ հարաբերությունների մեջ էր։ Ես նկատի ունեմ Սյունիքի մահմեդական։ Սյունիքի մեջ եղած մահմեդական, դե բնական է, իրանք կենտրոնական իշխանության ոնց որ ասած, բայց կարար դիպլոմատիայից օգտվելով բոլոր խաները իրար հետ լավ հարաբերությունների մեջ չէին։ Չէ, դե իսկական ֆեոդալական հարաբերություններ կարար մտներ այդ խաղերի մեջ, որը հետագայում նաև արել է։ Բայց սկզբնական փուլում աշխատում էր միայն հայերի հետ, հայկական ուժերի հետ։ Դա նաև դրանից էր, որ մուսուլմանները շատ արագ կոնսոլիդացիայի էին, ասենք, ենթարկվում, շատ արագ, որպեսզի, ասենք, գյաուրներին հպատակեցնեն եւ շատ չթփրտան։ То есть մեզ որ ոնց որ ասած ցանկացած հայկական ընդվզում արմատախիլ անեին, էլի։ Ու դա հենց տեղաբնակ մահմեդականների շահից էր բխում։ Ինքը հասկանալի է, էլի, մի քիչ եթե սրա մասին խոսալուց մի քիչ չէ, մաքսիմալ աշխատենք օբյեկտիվ լինենք։ Դե օբյեկտիվ որ նայես, ընդհանրապես ֆեոդալական պայքար էր գնում, էլի, ազգային ազատագրական դեռ չէ, խառնած նաև զավթիչների եւ, ասենք, բնիկների այդ հարաբերությունները, օրինակ սպարտանցիները, իրանք հարավում բանի Պելոպոնեսի Հունաստանի հարավում, իրանք որպես զավթիչ էին եւ ցանկացած մեսենցիների, ասենք, ասենց ընդվզում ցանկացած մի անգամից զորք հավաքվում, էթում էր, ասենք, որովհետեւ զավթիչները քիչ էին այդ տարածքում բնակվող, մահմեդականները քիչ էին բնակվող անմիջապես Սյունիքում, ոչ թե Սյունիքը շրջապատող տափաստաններում եւ շատ վտանգավոր էր, որ իրանք ժամանակին ոնց որ ասած բան չանեին, էլի, ասենք, չարձագանքեին ինչ որ ամբոստություններին։ Իմիջիայլոց այդ իրանց տեղում ապրող մահմեդականների արագ հավաքվելը, արագ մոբիլիզացվելը եւ հպատակեցնելու նպատակով, պատժիչ նպատակով, ասենք, հայերի վրա ճնշումները այդտենց մի քանի դար մեծ դեր են խաղացել, էլի, ասենք, հայաթափելու ոչ միայն Սյունիքը, այլ նաև տարբեր հայկական շրջաններ։ Դա ոնց որ ասած պատմական բանա, փաստեր են, որոնք որ ոչ ոնց որ մի քիչ առաջ նշեցի, ոչ միայն հայերի հետ էին կապված, այլ ցանկացած երկրում, որտեղ զավթիչը գալիս էր եւ կարողանում էր գրավելուց բացի նաև հպատակացնել, էլի, ասենք, այդ տարածությունը։ Երևի Դավիթ բեկի մասին խոսելուց սկսենք, որ ինքը հրավիրվել էր Սյունիք, չնայած Սյունիքից էր, խոսք էր գնում, որ Մելիք Հալիձորի իշխան Մելիք Պարսադանի եղբորորդին էր, չէ, եղբորորդին։ Նու ապացույց ոչ մի չկա, բայց դա մի քիչ կարող իհարկե բանել լինի, ֆեոդալական ժամանակաշրջանները, ոնց որ ասած, ֆեոդալական
դեռ չէին անցել Իրանի տարածքում եւ այդ բանը միջնադարում Եվրոպաներում էլ ընդունված, ասենք, դե միջնադարը ոնց որ ասած դրանից մի 100 տարի, միգուցե նույնիսկ ավել, կամաց դարել էր նոր ժամանակներ Եվրոպայում, բայց այս տարածքներում դեռ չէր դարել եւ ընդունված ձևեր անպայման ինչ որ ձևով իշխանություն ունեցող մարդու համար այն ժամանակ շատ տարածված ձևեր սրբացնել, ասենք, տարբեր դինաստիաներ կամ մարդկանց կամ ազնվականացնել։ Չի բացառվում, որ Դավիթ բեկը շարքային զինվոր ա եղել, ազնվական ծագում չունենալով ազատ մարդ ա եղել, ռազմական կարիերա ա կառուցել Իրաքի Վախթանգ թագավորի մոտ եւ ոնց որ թե Սիգնախում, վրացական Սիգնախում, որը որ Սիգնախի է հիմա կոչվում ու քաղաք է, ասենք, Վրաստանի տարածքում, Վրաստանի արևելքում ոնց որ թե ընդ զորահրամանատարն էր ինքը եւ Սիգնախում 50-պետ ա եղել կամ 100-պետ ա եղել։ Հա, բայց այնց անունն է ունեցել, որ Սյունիքում, Սյունիքն ու Վրաստանն ու Չէ, այտենց մի ասա։ Հա, առևտրական կապեր առևտրական կապեր, բացի այդ իրանք ընդհանուր մի պետության մեջ էին։ Բայց տարբեր խանությունների ու իրանց մեջ Չէ, մի շահության մի մաս էր, Վրաստանի թագավորը, Վրաստան սխալ բառ ենք ասում, Կախեթի եւ Կարտլիի թագավորը, որը Վրաստանի արևելքն էր, ինքը կպած էր անմիջապես, ասենք, Գյանջայի խանին, հողով, անմիջապես կպած էր, ասենք, հողով բանի, Շամշալդինի Բեյլերբեյությանը, անմիջապես կպած էր, ասենք, բանին, կարծեմ թեկուս քիչ Երևանի խանությանը, կարճ ասած այնքան էլ հեռու չէր, էլի ասենք։ Իմ ասածն է գալի, մի քանի խանություն բաժանում էր, բայց ինքը լավ անուն պետք է ունենար, որ առևտրականներն էին իր հետ շփվում։ Համաձայն չեմ, ապե, մի պետության մաս են, բայց չմոռանանք էլի այն ժամանակ մեր ժամանակների պես չէ, որ մարդիկ ինտերնետ ունեն, մարդիկ նույնիսկ կարդալ նորմալ չգիտեն։ Ձիով էին գնում գալի, էդ էլ ենք հիշում, մեկը քայլելով, բայց ասենք մի պետության մաս էին, մի պետության ու հետնել պետության տարբեր եզրերի չէ, այլ նույն եզրից։ Հա, նույն եզրից, բայց հարյուրավոր կիլոմետրեր էր իրենց բաժանում։ Չեմ կարծում, որ մի պետության մաս լինելով եւ 200 կամ 300 կիլոմետր են կողմ գտնվելով, այտենց մի հատ ինֆորմացիայի պակաս էր լինելու։ Ստե խնդիրը ուրիշ բանի մեջ էր, որ մաքուր մենք հաճախ ներկայացնում ենք Դավիթ բեկի գալը այդտեղ որպես ազգազատագրական պայքար, որովհետեւ մեր համար դա էր, բայց վրացական թագավորի համար հայ բարձրաստիճան սպային ուղարկել իր համար հետաքրքիր տարածք, որը որ անմիջապես իր սահմանակից Բեյլերբեյին եւ ասենք խանին մեջքի հետևից ոնց որ ասած Վրաստանի խանի փաստացի Վրաստանի թագավորի բանը դաշնակիցը լինի եւ երկու կողմից միշտ ասենք վտանգի այն իրանց մեջտեղ եղած հակառակորդին Վրաստանի թագավորի դա նորմալ պրակտիկա էր, կարելի է բազմաթիվ դեպքեր հիշել, ասենք, թե ֆրանսիական պատմությունից 14-15-րդ դարի, թե ասենք գերմանիական իշխանությունների, Չեխիայի եւ ավստրիական, ասենք, հետագայում կայսրության պատմություն, դա նորմալ պրակտիկա էր, նույնիսկ Իրանի շահը բնականա ինքը տեղյակ էր լինելու, որ հայտնի է, չէ, որ այսինչ բարձրաստիճան սպայ ա եղել բանի մոտ, ոչ անունն են փոխել իրա, ոչ բնականա գիտեին, ինքը կենտրոնական անգամ իշխանության դեմ չի եղել այդ ակցիան, վրացական, ասենք, կամ Կարտլի Կախեցի թագավորի կողմից։ Բայց ոնց որ սկզբից նշեցիր, արդեն Պարսից շահությունը շատ էր թուլացել։
նույնիսկ եթե թուլացած չլիներ, Ինքը նորմալ է ինքը դիտելու։ կենտրոնական իշխանության դեմ չէր, հա, բարձավ։ Այո։ Եթե ֆեոդալական նորմերով նայես, բարձավ Այո, որ հենց լավ էր։ ֆեոդալական բաներով պետք է Շահի համար մեծ տարբերություն չկար, էլի ֆեոդալով։ բացարձակ տարբերություն չկար, ոնց որ ռուսական, ասենք, բանի այսօր Կրեմլի համար տարբերություն չկա, խոսքի Հայաստանում կամ չգիտեմ, որտե ասեմ, Ուզբեկստանում ով է իշխում կամ Տաջիկստանում, ներսում կարևորը լինի ռուսական դիվանագիտության ուղղության մեջ, էլի։ Այդ տենց մի հատ իրավիճակ էր այն ժամանակ, մաքսիմալ թուլացված կենտրոնական իշխանությունը, բայց մեկը պետք եղած վաղ բավականին վտանգավոր իր նպատակների համար, ամբողջ նպատակների համար։ Հիմա եթե գանք նորից Դավիթ Բեկին անդրադառնանք, Դավիթ Բեկին փորձել են արիստոկրատացնել իմ կարծիքով, ինքը միգուցե իրոք Պարսադանյան ա եղել, կամ Մելիք Պարսադանյան ա եղել ծագումով, բայց իրեն բան էին անում, արիստոկրատացնում էին, որպեսզի ժողովուրդը իրան հեշտ ընդունի։ Ոչ միայն ժողովուրդը։ Նաև ազնվականները, բնական է։ Երևի ավելի շատ ազնվականներով։ Նաև ազնվականները, դա այն ժամանակ շատ կարևոր էր մարդկանց համար, հիմա դե մի քիչ ծիծաղալու է, որ նայում ես ընդ ռուսական կայսր, եսիմինչ Կիրիլ Ալեքսանդրովիչ բան էլի, ընդ գահին չնստած sense բաներ անում։ Հունական թագավոր sense եսիմինչը արդեն ինչքան վաղ է թագավոր, ռումինական թագավորաժառանգը, հազար ներողություն էլի, մի քիչ բանը խնդալու sense ցանկություն առաջացնում, բայց ժամանակ ա եղել, դա շատ կարևոր ա եղել։ Ու բանը իրան ազնվականացնելու բանը որ ցեղն են ընտրել Պարսադանյան, բեղմնավոր, բայց աղքատ համեմատ մյուս մելիքական տոհմերի, ինչի համար եմ ասում աղքատ, բանը սարերում ոնց որ ասած փոքր հողամասեր ունեցող, բեղմնավոր շատ զավակներ ունեցող, հողամասերը շատ բաժանված, չբաժանելու համար այդ փոքրիկն էլ բաժանել, ասենք, դա կարա հենց Բեղ գյուղի օրինակով բան արվելի, Մելիք Պարսադանյանները Բեղում են նստած, եղել իրենց նստավայրն է Կապանի բանը Բեղ գյուղը եւ ընդ գյուղի կեսը իրենց գյուղացիականների, ասենք, ժառանգներն են, հա, տենց կլինի ասել։ Այն մյուս կեսն էլ Մելիք Պարսադանյանների ժառանգներն են, Պարսադանյանն կամ Մելիք Պարսադանյան։ Գյուղի կեսը դա աբսուրդ է, էլի, մի ընտանիք է լինում, ասենք, ոնց որ ասած ժառանգները, այն մնացածը բանը, այդ ընտանիքը սպասարկողներն են, որ այդ ընտանիքը կարողանա ռազմական, ոնց որ ասած, տիրույթում պաշտպանի մնացած բանը, այդ սոցիալական այդ պայմանավորվածությունն է տենց աշխատում։ Այս ձևով չի աշխատում, որ կեսը ազնվական են, այն կեսը իրանց կերակրողներ են։ Պարսադանյանները ուղարկում էին իրանց ժառանգներին թե Էրզրումի փաշայի մոտ ծառայելու, ասենք, զինվորական կարիերա կառուցելու, թե Իրանի շահի մոտ, թե շրջակա մի քիչ ավելի հեռու անմիջապես, ասենք, ոչ սահմանակից խաների մոտ, այո, եւ նաեւ 19-րդ դարի անմիջապես սկզբից կամ 18-րդի վերջից ռուսական թագավորին ծառայելուց եւ եզրերը գտնել եւ ապացուցել, որ Դավիթ Բեկը սամազվանեց է, այսպես ասած, անհնար էր լինելու։ Հա, որտեվ ոչ ծննդյան օրը գիտեին, ոչ տեղը գիտեին։ Այո, էդ էր պատճառ, նախ չգիտեին որտեղ է ծնվել, ով ա եղել շատ ավելի կոնկրետ իր մայրը։ Վա հայրն էլ հայրը ասենց ենթադրաբար Պարսադանյան անունն էլ չի նշվում, Մելիք Պարսադանի եղբորորդին, բայց որ եղբայրը։ Դա եմ ասում, այդ ամեն ինչը ինձ բերում այն մտքի, որ հնարավոր է, ասենք, չի բացառվում ինքը Պարսադանյան էր, Մելիք Պարսադանի բանը թոռն էր, Մելիք Պարսադանը 17-րդ դարում հիմնադրեց կամ, ասենք, ձևափոխեց, բանը, ուրեմն անվանափոխեց, դա ընդունված ձև էր ազնվական ընտանիքների մոտ, ասենք, իր տոհմը, հնարավոր է ինքը այդ տոհմից ծագել, բայց ավելի շատ ես հակված եմ մտածել, որ դա այդպես չի։
նկարագրեցի։ Լավ, մի քիչ շատ խոսացինք դրա մասին, գանք մեր հերթական ֆիշկային ոնց են քչով շատերին ծեծում, էլի, ասենք, մարզվելու, պարապելու։ Միջև այդ կարելի է նշել, որ շատ ջրեր էին հոսել միջև Հալի ձորը հասնելը, Դավիթ բեկի հզորանալուց, միջև Հալի ձորը արդեն Անդունդի եզրին էր կայնած Դավիթ բեկը։ Միջև այդ Օսմանյան միջև այդ տարբեր խաների ծեծել էր, ծեծել, այսինքն սկզբից որ հրավիրել էին իրան, Ստեփանոս Շահումյանը ասում է, «Իմ միտքն է եղել կնիկներ կեղծելով բանով», բայց Երևակայի քո ասած դեպքն է, որ ուղակի Վրաստանի խանը ուղարկել էր, որը ֆակտիչկի խան էր։ Հենց խան էր, հա, ուղարկել էր Դավիթ բեկին Սյունիք, որպեսզի երկու կողմից, այդպես ասած, ակցիաների մեջ վերցնեին մյուս երկու խանություններին, բեյությանը, բանը էմիրությունը, բանի Գյանջայի Երևանի խանությունը եւ Երևանի խանությունը, որտեղ Բեյլերբեյությունը այդ փոքրիկ ավելի քիչ ավտոնոմիա ունեցող մի երկիր է։ Դավիթ բեկը որպես լավ զինվորական զորավար հենց սկզբից սկսեց բանակ կառուցել, բանակ չէ, զորախմբեր կառուցել տարբեր գավառներում Սյունյաց աշխարհի ու այդ ժամանակ երևի Ղափանի խանություն էր, հա, կոչվում։ Կարծեմ Զևույում էին նստում այդտեղի տիրակալ մահմեդականները, ինչքան հիշում եմ։ Հա, ուժեղ բերդ է Զևա, հա, թուրքերն էին ասում Զևու։ Մի խոսքով Ղափան աշխարհում դե թուրքերն է Ղափան, բայց տենց թուրքերեն չի, ինքը տարբեր ձևի բան ա եղել, Կապան, Ղափան։ Ինձ թվում է թուրքերենն է, որ իրանց մոտ կա չկա, ղ են ասում, ոնց որ Ղարաբ։ Չէ, իրանց մոտ մի երկու հատ կա մեկի փոխարեն։ Հա, 100% բան եմ ասում։ Իրանց այբուբենի մեջ երկու հատ կա։ Կա չի, K-ը, մեկը K-ի խառնուրդ է, մեկը հենց K-ը։ Բայց բանը Ղափան ավելի շատ բանը իրանական բանը ֆոնետիկա են ասում դրան մոտ։ Հա, մի խոսքով լավ չխորանանք շատ դրա մեջ, ինքը զինված ուժեր ստեղծեց, տարբեր պարապած խմբավորումներ չասեմ, զորախմբեր, ու այստեղ կարելի է Ստեփանոս Շահումյանի գրածով նշել, թե որտեղ անուններ կա նշած, էլի, որ Ավանում, որ մարդիկ էին, որ իշխաններն էին։ Օրինակ Շնհեր Ավանում Բայանդուր զորապետը, Բալի զորապետը, Մինասը, Ստեփանոս Շահումյանը ու նրանց հետ 550 զինվոր։ Տաթև գյուղում Էդի ոչ թե ուղակի նոր հավաքագրել էր բաներին։ Չէ, դե արդեն պարապած այ եղած տարբեր մելիքների ստորաբաժանումները գալիս է տարբեր մելիքներ եկան իրան նապակլոն, այդպես ասած։ Նապակլոն, որովհետև իրանք էլ ընդունում էին ոնց որ ասած ավակ եղբայր լինելը իրանց ստատուսով, մանավանդ մուսուլմանական ծովի մեջ այդ փոքր երկու կղզյակների Թել Ավիվում կամ Թիֆլիսում նստած թագավորների, ասենք, որոնք որ քրիստոնյա էին, վրացական Կարտլի Կախեցի թագավորը եւ իր ուղարկած, ասենք, ռազմական փորձագետը որպես հրամանատար այդտեղ ուղարկված ընդունել էին գրեթե բոլորը, գրեթե, որովհետև կային բացառություններ։ Մելիք Պարսադանը չէր ընդունել։ Այո։ Բայց հետո դարձավ իր ամենամտերիմ եւ ամենանվիրված զորավարներից մեկը։ Բանը, եթե Մխիթարի մասին կարծիք կա, որ ոչ թե նախորոք մշակված պլանով էր ինքը հեռացել, եւ իրոք բանը կարծիք, որ Մխիթարը վիճվել էր Դավիթ բեկից եւ իր զորքը վերցրել հեռացել էր, ասենք, ոչ թե մարտի դաշտից, այլ մարտը սկսելուց առաջ։ Չնայած հետո ոնց որ խիղճը տանջել էր, այս Հալիձորից առաջ հակառակն է ըստ Լեոյի, որ ճակատամարտը արդեն հաղթանակած վիճակում թողը գնացել է Մխիթար Սպարապետը։ Մյուս ճակատամարտում ինքը արդեն եկել է բան, ոնց որ ասած, անսպասելի է։ Նույնիսկ Դավիթ բեկի կողմից Մահապաջի հրաման է տրվել Մխիթար Սպարապետին։ Կարար լիներ։ Չես կարա ասես։ Չես կարա ասես, չես կարա պնդես։ Նույն կալերի իշխան, ասեմ, պապ զորավարին ինքը Մահապաջի ենթարկեց ճակատամարտից փախնելու համար։ Չես կարա ասես, որովհետև հենց բանը դե նախ Մխիթար Սպարապետը ճակատամարտից
չի փախել, ճակատամարտից հետո է բաժանվել եւ սպասվում էր մյուս ճակատամարտը եւ ինքը մյուս ճակատամարտի ամենակարևոր պահին եկել հասել է։ Դա էլ հնարավոր է լինի, քանի որ Դավիթ Բեկը շատ խելացի, կարելի ասել խորամանկ ռազմական, ասենք, ղեկավար էր եւ ոչ միայն ռազմական, ոնց պարզվեց հետո, նաեւ ասենք պետության ղեկավար էր։ Ինքը կարար նման պլան, ոնց որ ասած Դալգայի գրայոշի պլաններ մշակեր էլի, եւ կարար նաեւ այդպես լիներ։ Լավ, մի հատ կարճ կարդամ, Կարդա։ ինչ էր թողել շներ ավանում նշեցի, Տաթև գյուղում Շներավանը դա Շինոհայրն է։ Շինոհայրն է։ Տաթև գյուղում Ղիջին, Այդին, Եսայի, Տիրացուն, Սիմեոնեն եւ նրանց հետ 400 զինվոր, Հալիձորում Մելիք Պարսադանը 250 մարդով ու նրա փեսա Տեր Ավետիսը, քահանա Տեր Ավետիսը 468 մարդով, Չավնդուր գավառում Իշխան Թորոսը, Մյուս Բայանդուրը, Նուբարը, Վարդանը, Պարսադանը, Թովմասը, Թուրինջը, Հովանեսը 2000 զինվորով, Կալեր Ավանում Պապը եւ նրա հետ 700 զինվոր, Մեղրի Բերդում Կոստանդին, Հովանես, Սարի Առաքել եւ նրանց հետ 400 զինվոր։ Ու դրանից հետո արդեն մարդիկ են նշվում կամ առանց տեղանունների, օրինակ Որթիկ Մաղաջուղին եւ Տիլենչի մականուններն են 400 հոգով, Զորավար Սիսականներ 500 հոգով, Մելիք Ղուջուներ 200 հոգով, Ավշար Երեսնու, որ կկոչվեր Տեր Գասպար 250 հոգով, Ադամ Զորավարը Պաղաբերթիներ 150 հոգով, Ղազար Զորավարը Կուլբերթիներ 110 հոգով, Սարգիս Զորավարը Շինվան Ձորում էր 250 հոգով։ Դի հիմնական ուժերներ, դա գործող բանակներ, բայց կենտրոնացած չէր մի կետում, գառնիզոններով, տարբեր գավառներով բաժանված էին ու քանի կռվում էին բաների դեմ, խաների դեմ, տարբեր տեղական մահմեդական քոչվոր ցեղերի դեմ միավորված էին ու պարտավորվածություն ունեին մեկը մյուսին օգնելու։ Բայց երբ որ արդեն օսմանները մտան խաղադաշտ, այդպես ասած, այնպես ստացվեց, որ Դավիթ Բեկը մնաց, կարելի ասել, մենակ օսմանյան շատ մեծ բանակի մեջ, որտեղ բացի մահմեդականներից նաև հայեր կային ու իր նախկին զինվոր հայերը։ Դա նորմալ է։ Առաջի անգամ էր, որ կանոնավոր բանակի դեմ էր կռվում։ Դա նորմալ է, որտեղ օսմանները իրենց կայսրությունը կառուցեցին հպատակներին ձեռքը զենք տալով եւ նոր հպատակներ ձեռք բերելու ուղղությամբ, եւ դա արվում էր շատ, ասենք, ուղղորդված, նույն յանիչերին դա ուղակի, ասենք, թուրքերին չէին հավաքել զենք տվել եւ նոր պարապացրել, այլ տեղի հիմնականում կյաֆիր անհավատների ընտանիքներից հարկ էին վերցնում տղայի տեսքով եւ այդ տղաներին փոքրուց մահմեդականացնում էին, ռազմական գործ էին սովորացնում, դրանք էին դառնում յենիչերին, որոնք հետո արդեն իրենց արդեն հպատակեցված հայրական հողի կողքի հարևանի հողն էին գրավում։ Ու այդպես դա նորմալ պրակտիկա էր, որ ասեմ, որ միջև Հալիձորի ճակատամարտը, օրինակ նույն Մեղրի հայերը միացել էին օսմաններին, բայց նրանք մինչ այդ պարսիկներին լավ ծեծ են տվել Մեղրիում։ Ու էլի թվականակային հարաբերակցությունը, որ նայես, շատ քիչ են եղել։ Ու միջև իրենց օգնության հասնելը մի մոտ 5-6 օր միայնակ են կռվել Պարսից խանի հետ, ու կաղա թուրք լիներ, բայց պարսկական շահիներ ներկայացնում էլի այդ խանը։ Ու երբ որ արդեն Բայանդուրն է ոնց որ հասնում օգնության, ծեծում լարում են, բայց դրանից հետո օսմանները երբ գալիս են, որոշ մարդիկ ասում են Օրդուբադի խանությունը արդեն գրավում են, այնտեղ սկսում է ժողովուրդը բողոքել, որտեղ շատ մեծ ծեծ են տվել Մեղրիում։ Ասում են մեր տղաների մեծ մասին կոտորել են մեղրեցիք ու Օսմանը կանչում է մեղրեցիներին, որպեսզի պատասխան տան։ Ու դրանից հետո մեղրեցիներն էլ են միանում օսմաններին։ Որպեսզի նման խնդիրներ չունենա այտենց կռվարար մեղրեցիների հետ, որոնք օրդուբադցիներին այսօրվա բայց կարային նույն ձև կռվեին էլի։
չեն կարա ու մեղրեցիները գնահատել են ուժը մի քանի անգամ ավելի մեծ, եթե օրդուբացիների դեմ պիտի պայքարեին խոսքի հավասարը հավասարի, մի փոքր օգնություն իրանց եկած տեղի մահմեդականներով, ստեղ պետք է իրանք պայքարեին արդեն Օսման զորքի դեմ, կանոնավոր բան է։ մի քանի անգամ գերազանցող, ասենք իրանց ես ոչ թե իրանց արդարացնում եմ, ես այստեղ ուրիշ բան եմ փորձում միտքը առաջ տանեմ։ Ուզում ես դու ցույց տաս ֆեոդալական։ Այո, ինքը ֆեոդալական, ուզում եք բանա հայր ջան, մի հատ երետիկոսություն անեմ, էլի ասենք։ Ուրեմն 1600 թվականների սկզբին, երբ որ Պարսից շահի այդ բանը լինում է, Վուրգուն էր անունը, ինչ էր բանը, էլի այդ փաստացի ցեղասպանությունը Շահաբասի ժամանակ, ուրեմն երբ որ հայերին քշում էին եւ բանա պիտի տանեին Իրան, թուրքական զորքը նետվում է հայերին փրկելու։ Իրական բան եմ ասում, բայց ոչ թե փրկելու, այլ որ իր աշխատողներին, որ հայերին չտանեն Իրան, չանապատացվեն տարածքը, որտեղ որ թուրքերը գրավում են ինչի համար, որ բանա այն ժամանակվա թուրքերը, որ հարկեր տանես մարդիկ, պախատանեն իրանց այդ ժամանակ դեռ ազգային այդ զարթոնքը ոչ միտեղ չկար։ Այո, ինքը ավելի շատ կրոնական, սենց հարաբերություններ, բայց շատ հաճախ են երկրները, որոնք որ կրոնապետ, բանա, կրոնը անկախ կրոնից ընդունում էին հպատակությունը բանի, ասենք Իրանի կամ բանի Օսմանների ղեկավարի, սուլթան, շահ, падիշահ եւ այլն, շատ հաճախ բանը օրինակ քրիստոնյաներին կամ Հնդկաստանի օրինակով հիմա էլ այրևում էլի, ասենք հինդուսներին նեղություն չէին տալի ու չէին էլ թույլ տալի կրոնափոխ լինեն, որովհետեւ հարկ տվողների թիվը պակասում էր։ Հա, նույն օսմանների մոտ քրիստոնյաների համար առանձին հարկել կար։ Այո, քրիստոնյա լինելու համար պաշտպանության ոնց որ ասած բանդիտսկի կռիշան էլ են, որ բանդիտներին փող են տալի, որ բանդիտը իրանց տեղը բանանի ու եթե ինքը բանդիտ է դառնում, խոսքի այդ կռիշային մուծվողների թիվը պակասում է։ Լավ, վերադառնանք Հալիձոր 1727 թվականին։ Մի կարճ բան էլ ասեմ, վաղ դրանից առաջ Երևանի ամրոցն էին գրավել թուրքերը, անմիջապես առաջ չէ, բայց Երևանի խանությունը գրավելուց Երևանի ամրոցում հայերը երկար տարիներ, չէ, մի քանի դար ցույց չեն տվել իրանց որպես կազմակերպված ռազմական ուժ, իսկ Երևանի ամրոցում ցույց տվեցին, որովհետև առաջի անգամ Երևանի խանը 20000 հոգի մարդ էր, չէ՞ կարող էր։ Երևանի խանը դիմեց հայ բնակչությանը, որ եկեք կռվեք, պաշտպանեք ձեր հողերը եւ Իրանի շահին եւ զենք բաժանեց եւ ստեղծվեցին մի քանի հազար ջոկատ, մի քանի հազարանոց ջոկատներ, որոնք որ շատ բան արեցին, էլի ասենք պղտորեցին թուրքերի, օսմանների արունը, ահագին լուրջ, ասենք, խնդիրներ առաջացրեցին։ Եվ նաև պատճառներից մեկը, ու կարծեմ Քյոփուրլու Փաշան, որ նույն Սյունիքում կամ Արցախում փորձում էր ոչ թե գյավուրներին միանգամից ոչնչացնել, այլ ինչի համար ոչնչացնել, նախ հարկեր են տալու, հետո սրանք մի քիչ բան են, մուխանատ են, եթե կազմակերպված են ելնում, կարան իրականում լուրջ վնաս տան, էլի, այն կապ չունի, որ մի քանի 200-300 տարի հայկական պետություն չկա։ Նաև պատճառներից մեկը, հենց նույն մեղրեցիների հետ, ասենք, այդտենց բան պայմանավորվածություն ձեռք բերել։ Բայց այսքան մարդաքանակը նշեցի, մոտավոր 6000 հոգի զինվոր ուներ, իսկ Հալիձորում արդեն մնացել էր սկզբնական շրջանում իր հենց զորախմբից 17 հոգի էր մնացել Դավիթ բեկի կողքը, ամենահավատարիմներն էին մնացել, հետո իրենց միացել էր Ավետիսի ու Մխիթար Սպարապետի, որը Սպարապետ հետո Ստեփանոս Շահումյանն է, ինչքան գիտեմ, ավելացրել, ուղղակի Մխիթար էր, Մխիթարի զորամիավորումները ու ընդհանուր թիվը դարձել էր 350 հոգի, այսքան մարդուց, դա ավելի շատ են եղել, հետո Օսմանները երբ որ Հալիձորին հոտեցել են, այդ ավելի
մնացած մասը հեռացել է, այսպես ասած, իրանց տուն պաշտպանելու գործով վախից ելնելով հեռացել են, թողը հեռացել են ու սկզբնական շրջանում Հալիձոր գետի մոտ է եղել կռիվը 150 հոգի Դավիթ բեկ ուղարկել էր, որպեսզի չթողներ գետը անցնեին ու մի քանի օր հաջողությամբ կարացել են դիմադրեն 150 հոգին ու հետո ինչա կատարվել ճիշտ է հայրի օգնությամբ հայրը տեղ են գտել գետը անցնելու հայերի չէ Օսմանյան զինվորական արդեն, բայց որոնք ծագումով կարային նաև հայ լինեին ծագումով հայ չէ, հենց Դավիթ բեկի նախկին բանակից էին այսպես ասած կարային ծագումով հայ լինեին, նույնիսկ ծառայած լինեին ընդամենը մի համնի ամիս կամ տարի առաջ դու էլի ուզում ես նշես, որ ֆեոդալական հայ կամ ես ուզում եմ ասեմ ոչ թե չկար այո, հենց այդ եմ ուզում նշեմ ու պետք չի այդ ջրաղացի վրա այդ ջուր լցնել, թեկուզ չցանկանալով, որ հայերի մեջ դավաճանությունը շատ է, բան ոչ, դա շատ աղբախ մոտեցում է 20-րդ դարի կամ 21-րդ դարի մտածելակերպով նայել 17-րդ դարին, 14-րդ դարին, այդ ժամանակ մարդիկ ուրիշ ձևի էին մտածում, ուրիշ մոտեցումներ ունեին Մինչ այլոց, եթե 21-րդ դար գանք, շատ մարդկանց իմ մոտ, շատ մարդկանց մեր հայրենակիցների, այդպես ասած, անվրդո վիճակը, որ անտարբեր վիճակը, էլի հիշեցնում է, ոնց որ 17-րդ դարում լինենք։ Հա, ինչ է եղել, որ հեսա Ռամիկի համար մեծ տարբերություն չկա, իր տերը հայ է, թուրք է, վրացի է, չգիտեմ, ռուս է, մեկը ինքը իր գլուխը արևի տակ ճկռալով գործ անելով, սրան մի քիչ այսքան է հարկ տալու, սրան մի թեթև նեղությունները իր համար բան չի փոխել։ Մի փոքր տարբերություն կա։ Եթե այն ժամանակ այդ նույն Մահմեդականը ինքը իր մոտ ազգային բան չկար, իր մոտ ազգային ընդհանրապես sense կաթիլը բան չկար, ոչ մի կաթիլ, այնքան մուսուլմանության մեջ ազգային գաղափարները համարվում են մեղքավոր, հանցավոր, ու ազգային գաղափարների համար է, որ ասենք, բանը Սիրիայի պետությունը ոչնչացրին, Իրաքի պետությունը ոչնչացրին, որովհետև ընդ բաասներ իշխում, ազգայնական կուսակցություններ էին բաասը, բաաս կուսակցությունը համահարաբական ազգային պետություն է։ 19-րդ դարից, երբ որ սաղ աշխարհում այդ ազգայնական տրամադրությունը աշխարհում չէ, Եվրոպայում 19-րդ դարի սկզբից նապոլեոնական արշավանքների նույն Օսմանների մոտ 19-րդ դարի վերջից, այո, երիտ թուրքեր, ծանոթ բանա, չէ, ասենք, այդ երիտ թուրք, այսքան մեր անտարբեր քաղաքացիներին հիշացնենք, որ ֆեոդալական ժամանակը չի, եւ Էրզրումի փաշան չի նետվի իրանց փրկելու չակերտավոր կամ իրական, որ բերի ստեղ իրանց բանը ստրկացնի չէ, հպատակեցնի եւ փոխքերի վայրքներից։ Հիշեցնենք, որ 20-րդ դարի սկզբին ցեղասպանությունն ա եղել, ինչի համար ա եղել այդ ցեղասպանությունը։ Ազգային զարթոնքը գոնե բանի մոտ, թուրքական էլիտայի մոտ եղավ ու իրանք շատ կոնկրետ, նույնիսկ ժողովրդի մեջ ազգային գաղափարները փորձեցին օտոմանիզմի անվան տակ առաջ տանեն, որ մենք բոլորս եղբայր ենք, բան տեսան չի անցնում, իրենք մուսուլմանական ինչին դեմ էր Աթաթուրքը, մուսուլմանական գաղափարները առաջ տանելով բրդեցին քրդերին եւ թուրքերին, չերկեսներին, հայերին, իսկ հետագայում նաև հույներին, ասորիներին ոչնչացնելու։ Այո, ոչնչացմանը, ոչնչացմանը ազգային պատկանելությունից ելնելով այդ ժողովուրդներին էլ ուրիշ ճանապարհի վրա դու չես կարա կանգնացնես։ Ու մեր հայերը պիտի հաշվի առնեն կամ ստեղ ապրող մարդիկ ում համար մեկը իրանք հայ են թե չէ։ Այդ անտարբեր քաղաքացիները ում համար մեկը իրանք տերը հայա թե բնաջնջման են իրանք դրթում այդ անտարբերությունը, որովհետև ձեզ պրոստը չեն բանանի, մեկ ասես ճլոտի տան, ասեն լավ աշխատի հարկերդ մուծի, ոչ, լինելու է բնաջնջում, եթե չպաշտպանվես, իսկ պաշտպանվելուց առաջ, եթե չմարզվես, չպարապես նախորոք,
ինչ արել է Դավիթ բեկը, ինքը նախորոք է պաշտպանվելու Հալի ձորում մոտ 350 հոգով պայքարել են 12,000-անոց միայն հնարավոր է պարապած զորքով։ Ուրիշ ձև հնարավոր չի։ Պարապած ոչ թե ասենք բանը գնացել են հրաձգարան կրակել են, այլ որպես զինվոր են պարապել, որպես զինվոր պարապել են, համ տեղաշարժվել, համ ենթարկվել, համ ասենք տարածքը ճիշտ օգտագործել։ Ինչի համար է այդ պարապածությունը, օրինակ գիշերով առանց սարքերի կրակելը շատ դժվար է։ Իսկ երբ որ Հալի ձոր արդեն այդ գետանցումը եղել է, գյուղի կեսը գրավել են ու Դավիթ բեկը փակվել է ամրոցում Հալի ձորի, հետո օպերացիան, որ կարացել են այդ թուրքերի հետ, թուրքերին ջարդեն, եղել է գիշերով, երբ որ առանց ջահերը վառելու, երբ որ Տեր Ավետիսը ու Մխիթարը դուրս են եկել 300 հոգով, գիշերով առանց ոչ մի սարք չունեն իհարկե, ու կարացել են ամենաթույլ կետին խփել թուրքական այդ զորամիավորման ու փախուստի են դիմել։ Փախուստի դիմելն է գիշերով իրար վրով անցնելով, իրար սպանելով։ Փախուստի դիմել են թուրքերը։ Թուրքերը, փախուստի են մատնել թուրքերին, տենց ասեմ։ Ու դրանից հետո արդեն Դավիթ բեկը եւ հետապնդող խմբերը այնքան վարժեցված պարապած են եղել, տեղանքին ծանոթ, ուսումնասիրած, պարապած, փաստորեն պարապած կրակող, պարապած զորախում, պարապած տարածքում, այդ ամեն ինչը վարժանքների, պարապմունքների շնորհիվ թույլ էր տալի իրանց խոսքի մի 50 հոգով հետապնդել մի քանի հազար փախչող իրար կու ասած տրորող, եթե հետևից այդ ժամանակ 2-3 50 հոգի քացով խփող չլինի, ինչը եղավ մեր հետ ջրականում։ Երբ որ պարապած թուրքական զորքը, ջրական լավ հադրութ ասեմ, որտեղ պարապած մի քանի 100 հոգին ջարդեցին մեզ մի քանի հազարից։ Ջարդեցին, այտենց Ջարդել չասեմ, փախուստի մատնեցին։ Մերոնք քանի որ պարապած չէին, հետ քաշվելը, առաջ գնալը երկուսն էլ պարապունք ա ուզում։ Երկուսն էլ, տակտիկական կամ ռազմավարական հնարքա գործողություն է, նահանջը ռազմական գործողություն է ու չես կարա դու նահանջ, երբ որ ասում են նահանջ, հելնել փախնելը դա արդեն ու իմիջայլոց մեր զոհերի մեծ մասը հենց մեջքից փախուստի ժամանակ զոհվածներն են։ Հիմա եթե Դավիթ բեկի Հալի ձորում եղած բանը եկալենք, մենք քանի որ շատ կոնկրետ sense քարտեզը չենք կախում ու նկարագրում, ստից սենց ա եղել, ստից սենց ա եղել, պատճառներից մեկը նաև այնա, որ այնքան էլ հայտնի չի այդ մանրամասնությունները։ Ստեփանոս Շահումյանի գրածով է ինչ-որ կտորներ հայտնի, բայց բանը ընդհանուր այդ բանը ճակատամարտի մանրամասնությունները մեզ այնքան էլ հայտնի չեն։ Եվ իմաստ չունի, բացի այդ մենք այտենց խնդիր չենք դնում մեր արժև։ Մենք ուղղակի մեր ասենք արժև դրված խնդիրը որն է, ցույց տալ մեր հայրենակիցներին, որ պարապած մի քանի 100 հոգի, տասնյակ հազարից ավել հակառակորդին կարում է կզսնի։ Ոնց որ թուրքերը պարապած մոտավորապես Շուշի են մտնում երկու գումարտակ ոչ ամբողջ կազմով, երևի ընդհանուր թիվը այտենց մի 400-500 հոգի, եւ մի քանի հազար հայի ստիպում են Շուշին թողել իրանց։ Դա թե համեմատելի չի Դավիթ բեկը եւ թուրքը, իսկ ինչի համեմատելի չի, մենք համեմատում ենք պարապածը չպարապածի հետ։ Ոնց է պարապածը չպարապածին հաղթում, անկախ դրանից, երբ որ չպարապածը ավելի մեծ է, այդտեղ ներկա լինում, այդտեղ, ոչ թե ընդհանուր պատերազմի դաշտում, ընդհանուր պատմության մեջ կամ տիեզերքում, ստեղ այս պահին պարապածես կարում ես ասենք ցանկացած զորախմբի դեմ առնես, կարաս, ու Հալի ձորի ճակատամարտը դրա մասին է։ Հալի ձորի ճակատամարտը դրա մասին է, դրանից հետո էլի զարգացնելով հաջողությունը, ոնց որ հաղթանակի։ Չարժե Հալի ձորի ճակատամարտի հետ կապված sense մի հատ բան ասել, որ առաջինը Հալի ձորի ճակատամարտի ժամանակ անձնակազմը եղել է ոչ թե միայն պարապած,
այն նաև եղել են ոնց որ ասած էլիտար զինվորներ։ Հա, էլիտան էր մնացել։ Էլիտան Փախնողները փախել էին հա, արդեն։ այնով որ բաներ Վախկոտները վերգոներ դառան այդ պահին մեծ զորքը տեսնելով կազմակերպված իսկ միջև այդ արդեն ով թուրքերից վախեցել էր, բայց հələ զինվոր էր, միացել էր թուրքերին։ Այո, ու ինչ է ստացվում, ասենք, այնտեղ էլիտան, ոնց որ ասած հայկական սպեցնազն էր։ Հա, Հայկական սպեցնազներ ընդհանուր հրամանատարով եւ իրենց համ պարապացության, համ սպառազինության մակարդակը բավականին բարձր է եղել։ հա, օրեկան նշվում է, որ մի քանի 100 զոհ էին տալիս թուրքերը Հալիձորի այդ գետանցման ժամանակ նույնիսկ։ Հետո արդեն Պարիսպների մոտ թուրքերը թնդանոթներ ունեն, ամեն ինչ ունեն, Թուրքերը մոտավորապես 15-րդ դարի 15-րդ դարից հայտնի էին որպես կարելի ասել Եվրոպայում լավագույն հրետանին ունեցողները։ 18-ում արդեն իրանք լավագույն հրետանին ունեցողը չէին Եվրոպայում, բայց այս տարածքում լավագույններից էին գոնե։ լավագույնն են ստեղ։ Իրանի շահն էր իրանց դեմ կանգնած, որի հրետանին բավականին թույլ էր իր ենթակա խանություններով եւ թագավորություններով։ Հա, նույնիսկ չի նշվում, որ Դավիթ բեկը երեք չեն ունեցա։ Ունեցած կլինեն, Բայց չի համոզված նշվում։ Ինձ թվում է կնշեր Ստեփանոս ուղղակի Շահումյանը։ այդքան լավը երևի չի եղել, ոնց որ Ինձ թվում է չեն ունեցել, որտեվ հաշվի առնելով, որ ինքը նշում է, ես եմ մտածել այդ ազատագրական պայքարը, այսինքն ինքը իր մեջ մի քիչ պարծենկոտ էր, ինքը իրանով հա կդներ ահագին երկու բան կպատմեր, հա, բայց քանի որ ոչ մի բան, ոչ մի տվյալ ի դեպ, քանի որ Շահումյանը բավականին արդար մարդ էր, ինքը երբեք սուտ չէր ասում, ինքը կարար իրականությունը մի քիչ ճոխացներ, հա, բայց ինքը իր պատկերացումով է դա ինքը իր ասել։ պատկերացումով ասա։ Հիմա ինքը ինչ իմանա, օրինակ Վաղինակը մտածել է դրա մասին, թե չէ։ Հա։ Ինքը դրա համար ասում է իմ մոտ է ծագել, ինքն է գործողությունների դիմել։ Շահումյանի բանը, որ վերցնում ես, երևի ամենաարդար բանը պատմողներից մեկն էր, խրանիկյորներից մեկն էր, էլի ինքը, մանավանդ դրանից առաջ այնքան սիրուն հեքիաթներ պատմողներ կային, ինքը դրանցից չի եղել։ Հեքիաթ նկատ ունեն բացարձակ սուտ։ Ինքը նկարագրել է այն ինչ որ եղել է եւ մի փոքր կարող է քո ասած իր պատկերացումների արդյունքում մի քիչ ճոխացած իրականություն ոչ թե սուտ եւ մենք բավականին ճշգրիտ պատմություն ունենք այդ ժամանակվանից Դավիթ բեկի այդ տիտանական աշխատանքից էլի որ ինքը կատարել է հայկական զարթոնքը իմիջիայլոց համընկավ Դավիթ բեկի գալու հետ եւ Ստեփանոս Շահումյանի մոտ դա ասած կարմիր գծով անցնում է, էլի որ հայրը արթնանում են։ Եվ բացի այդ երևի նաեւ մի քիչ էլ իր երազանքներ ինքը հավատում էր դրան ինչը ցանկանում։ Չէ, դա իրականում ճոխացնել սիրում էր, իր մոտ նշած է որ 70,000 թուրքի դեմ են Հալիձորում կռվել, դե այդքան մարդ երևի տեղ չի անի ուղղակի։ Ինքը քանի որ ռեեստրը կազմված եղել, այսինչ մելիքը, այսինչ զորքով, այսինչ գարնիզոնում։ Բնականա պարապելով բանով բերել էին դրան, որ գարնիզոնում ասենք 700 հոգի է, 200 հոգին մնում է ոնց որ ասած ծայրահեղ դեպքում յոլա տանելու, 500 հոգին գալիս միավորված զորքն են կազմում։ Տեղի բնակչությունը ասենք գալիս է այս 200 հոգուն համալրում է էլի 700 են վերականգնում, то есть այստեղ հետաքրքիր մոբիլիզացիոն սխեմա են իրանք մտածել։ Չէ, ես թուրքերի թիվն եմ ասում այդ 70,000-ը։ Դե էդ էլ բան է, ինչքան ճոխացնես քո բանը հակառակորդի թիվը, այնքան քո հաղթանակ ավելի զգալի է երևում, բայց ավելի համ տարածքը նայելով, համ իմաստը նայելով 70,000-ով այդ ժամանակ, երբ որ հպատակվել էր բանը Մեղրին, երբ որ հսկայական Իրանի պոտենցիալը դեռ ոչ մեկ բան չէր արել, մեջքից կարար Մեղրի կողմ խփեր Թավրիզի ուղղությունից եւ կդրեր Սյունիք մտած խմբավորումը իր բազայից գրավելով Մեղրին, Օրդուբադը, Նախիջևանի, ասենք խանությունը եւ ինչ է ստացվում, ինքը 70,000-ով գարուն գներ թակարդի մեջ։
Նախ այդ ձորերում իմաստ չկար այդքան մարդ տաներ։ Հիմա Բացի որ գնանք Հալի ձորի կողմ, կտեսնենք այնտեղ։ Այնտեղ մաքսիմում Այդ 70,000 հոգին ուղղակի չէին կարող կերակրեին։ 10-15 հազար հոգանոց, ասենք, բանակն էլ Շատ մեծ է, հա, բայց շատ մեծ թիվ է տեղանքի համար։ Պետք չի մոռանալ, որ Սասունցի Դավիթի գործարած Դավիթ Բեկի բանը զինված խումբը լավագույն ժամանակներում եղել է մոտ 20,000 հոգի, չէ, ասենք, ու երևի ռեզերվ տեղի պոտենցիալը եւս մի 40 գյուղացիներից, ռամիկներից, շինականներից, ոնց որ ասած աշխարազոր, то есть մաքսիմում 60,000-անոց զոր ամբողջ Սյունիքով, իհարկե։ Սյունիքը ձորերը որ հաշվես, ինչքան ձորեր ունի քարտավայր չի, էլի։ Հա, մաքսիմում 60,000, փաստորեն դա հասուն տղամարդկանց թիվն է եղել, էլի, ասենք Սյունիքում։ Հա, 70,000 հոգով իրանց վրա գալը բանա նախ այդ հա երկրորդ բանն էլ ուզում ասել այդ 60,000-ը միտեղ հավաքելու որպեսի ճակատամարտն Սյունիքում ու տենստեղ երևի չճարես հա չես նույնիսկ եթե իր դիմացը լինի ոչ թե ասենք գերիշխող մի 100,000 բայց գոնե մի 60,000 հոգի էլի իսկ թուրքերը հաշվել գիտեին մի հատ էս վերջերս կլիպ եմ տեսել, բան ինչ որ Asterix Maxterix-ներից Յուլիոս Կեսարը ասում է դուք ինչքան եք, ասում է 8,000, ասում է իսկ ես 60,000 եմ, ես պարտվել չեմ սիրում։ То есть շատով գալ ու պարապած զորքի շատով գալ ու քչին քիչը մի անգամից թաթիկները բարձնում է։ Հետո դե գալիս է չինական 1 միլիոն, էլ այդ կլիպի մեջ, այդ ռիլսի մեջ։ Եթե Հալիձորի ճակատամարտից էլի մի բան էլ ավելացնեմ, ես կարծում եմ, որ նման ճակատամարտեր ավելի կարևոր, ավելի քիչ կարևոր, բայց նման ճակատամարտեր շատ են եղել 17-րդ դարի սկզբից կամ 16-ի վերջից մինչև 19-րդ դարի կեսը այդ պարսիկների եւ թուրքերի բախումները տեղի էին ունենում, ասենք, բավականին sense line բանի ճակատով եւ այդ պատերազմի մեջ հաճախ մեր հայրենակիցները ոնց որ եզդի տոհմերը, ասենք, որ ոնց որ քուրդ մուսուլմանները, ոնց որ ասորիները մենք ներքաշվում էին մասամբ կամ ամբողջությամբ, այս մի կողմ կամ ներքաշվում էին այս մի կողմ, դու անտարբեր չէր կարում դու ուրիշի կիլդիմին ոնց որ ասած մասնակցում էր ոնց որ այսօրով մեր որոշ ջանասեր ասենք հայերը Ուկրաինայի կողմից են կռվում կամ Ռուսաստանի կողմից են կռվում մեռա ասելով հայեր ջան без энтузиазма դա ձեր երկրորդ տունն է ես բան չունեմ ասելու դուք ունեք որոշակի պարտականություններ բայց առանց ավելնորդ энтузиазм էլի որտեվ այն թվերը որ լսում եմ չեմ էլ ուզում բարձրաձայնեմ հայերի զոհված ընդեղ լացս գալիս է արդեն մոտենում է չբարձրաձայնենք արդեն անցել է այն թվերը որը որ ասենք մենք զոհեր ենք տվել թուրքերի դեմ պայքարելուց մի քանի տարի առաջ մեր երկրի անկախությունը պահելու մեր երեխաների եւ ասենք քաղաքացիականների կյանքը պաշտպանելուց ավել արդեն այնտեղ ուշքի եկեք էլի без энтузиазма հա էլի այդ պետությունների օրենքները մի խախտեք բայց թարգեք էլի այդքան մտնել որոշ տեղը էլի այն որ հոտերա գալի այդ տեղից Լավ երևի այսքանով վերջացնենք ասենք որ Դավիթ Բեկը դրանից հետո Հալիձորից ու Մեղրի ճակատամարտերից հետո է ստացել դրամ շնորհելու, տեղի խան է դարձել, որովհետև ինքը կարողացավ թուրքերի դեմ առնի, то есть ավելի լավ ծառայի ինչ-որ շեֆին։ Դրա համար դարձավ տեղի ֆեոդալը ինքը, ափսոս կյանքը շատ երկար չտևեց, 28 թվականին նա մահացավ։ Ես կարծում եմ, որ ինքը նույնիսկ եթե մի քիչ երկար ապրեր եւ Մխիթար Սպարապետի կամ Մխիթարը չլիներ մյուս պրեզիդենտը Մելիքական հանրապետության, մյուս արշավը, որը որ կազմեցին, ասենք, օսմանները ու արդեն դուրս եկան Կասպից ծովի ափերը, օրինակ նույն Ավետիսը որ լիներ, հաշվի առնելով որ ինքը Պարսադանյանների փեսա էր, երևի ավելի լավ էր լինելու։
Դե պատմության դրանից հետո արդեն ֆեոդալական կռիվներ գնաց։ Դա արդեն երևիներն է, բայց այս մանր ընդհանուր ռեգիոնի բաներում մանր գրիզիտը հայ իշխանավորների ու չիշխանավորների չէր կարա ընդհանուր բանը թուրք-պարսկական բանը այդ դարավոր պատերազմի վրա այտենց ուշաբան ոնց որ ասած փոփոխություններ մտցներ ինքը կարար ազդեցություն ունենար տեղի ասենք ռեգիոն ոնց որ Խամսայի մելիքություններն էր կարար կոկորտին կանգնած ոսկոր լիներ որը էլի sense տենց թուրքերը այդ ոսկորը կարողացան կուլ տվեցին հա հետո կուլ տվեցին որտեվ արդեն այդ մանր գրիզիտները համի համա հանել էր բայց ես թվում է ասենք ստեղ հայերին բանա դրթել որ ախմախ իրար ոտից ու բողազից կրծեն էդի այդ մեծ պայմանական օսմանների եւ պայմանական պարսից շահերի մեջի կռիվա չի որ մեզ դրթում են ու մենք իրար ենք սենց ոտից կծում դառնում ենք ռուսամետ, արևմտամետ, բայց հայամետ պետք է լինես։ Այն դեպքում որ պետք է կնգատ մետը լինես, էլի вообще-то ուրիշ մետի իրավունք չունես։ Ծառայես մենակ քո հայրենիքի շահը։ Այո, քո երեխեքի պաշտպանությանը, քո հայրենիքի կարած դաշնակից լինես ինչ որ մեկին, բայց без энтузиазма, հայր ջան, без особого энтузиазма, ձեր գործը գլխավորը ձեր հայրենիք, ձեր ընտանիք պահելն է։ Երևի այս նոտայով ավարտենք։ Ինչքանով երես իր Ալիձորի ճակատամարտի մասին։ Չէ, դե Ալիձորի ճակատամարտը ինչքան պատմությունը մեզ տալիս է, իրականում ասել ենք։ Ինչքանով էր Ալիձորի մասին։ Ուղղակի նախապատմություն պետք է ասենք։ Դե զրույց է մերը։ Պատմության դաշ չի, դրա համար մի քիչ երկար է տևում։ Հայտարարություններ ունենք անելու։ Հայտարարություններ իհարկե ունենք։ Ամառվա ընթացքում ամեն ամիս 10-օրյա հավաքներ է ոման անցկացնում Լեռնանատարային տարածքում Աթան գյուղում է մոտակա 3 հավաքը լինելու մոտակա հավաքը սկսվելու է հունիսի 20-ից մինչև տևել է մինչև ամսի 29-ը գրանցվեք, պարապեք, գրանցվեք դեպքի Patreon-ին, որպեսզի եթե ձեզ հետաքրքիր է մեր զրույցները, որպեսզի շարունակական լինեն, ակտիվ եղեք վիդեոյի կոմենտներում, մեկնաբանություններում, գրեք ինչի մասին եք ուզում մենք զրուցենք, լայքեր դրեք ընդհանուր թեզի մեջ։ Հա, այս թեզի մեջ ու լավ կլինի շատ պայմանական քրիստոնեական բաներից sense վեգալես Դավիթի եւ Գոլիաֆի, հա, Գոլիաֆա, թե Գոլիապ։ Ոչ Գոլիաֆի պայքարի մասին է խոսքը։ Մենք Դավիթին գովերքում ենք։ Մեկ է ցանկալի է շատ հազար տարիներով հետ չգնանք, էլի։ Օրինակ Զիրավի ճակատամարտել են ասել խոր։ Լավն է ինքը, բայց շատ հետա ու բանա։ Գոնե արդեն Ստրիլկովի հրաձգային զենքերի քանակի վրա է այդ։ Մարզված թեկուս քանակը, բայց քանակի վրա։ Իսկ այն ժամանակները, երբ որ տեխնոլոգիաները որոշակի փոփոխություն մտցրեցին այդ քանակական հարաբերությունների մեջ դա ավելի ճիշտ կլինի։ Նույնիսկ չի որ չենք կարող խոսանք Կադեշի ճակատամարտի մասին, որտեղ բանը Ռա, Ամոն եւ Սեթ խմբերը Ռամսես II-ի զորքով եկան, հանդիպեցին։ Ես չեմ կարող դրանով գլուխ գովամ, ես չեմ կարող խոսալ։ Միտանի եւ Խեթերի, ասենք, համատեղ զորքին կարանք, բայց մենք քանի որ 21-րդ դարի մարդիկ ենք, մենք լավ գիտակցում ենք, որ տեխնոլոգիաները մեծ դեր են խաղում, այդ որ բանը ես մեկ ձեռ եմ առնում, բայրակտարը սենց բեսպիլոտնիկը բանում մերոնք, այ բայրակտար, նենց չի ինքը դեր չի խաղում, ինքը մեծ դեր է խաղում։ Բայց պարապած մարդու ձեռք։ Բայց պարապած մարդու ձեռը եւ ինքը ընդամենը գլխավոր աջակիցն է, ինքը գլխավոր կատարողը չի մարտի դաշտում ինչ որ բաներ։ Հասկանում եք, պարապել պետքա։ Պարապելու համար ինչ որ բաներ պետքա, ստիմուլներ, այո, այդ թվում նաեւ ասենք ողջ մնալ շանսերդ մեծացնել գալ ամենասիրուն աղջկայիդ ամուսնանալ եւ ամենասիրուն երեխան ունենալ եւ բացի դրանից ասենք հաճելի ասենք տեխնոլոգիաների հետ շփվել sense երբ որ մի հատ ծանր բան ես հանում մոտ դա դզում է Լավ այսքանով վերջացնենք այ դե բեսպիլոտնիկների դասերն էլ էթում է դրա մասին չասեցիր թե ինչ դասեր գնում չեմ ասում բայրակտար ու այդի կարակ դուք ինքներդ անեք էլի
անօթաչու սարքերի դասընթացները մեր մոտ շարունակվում են ու համագործակցելով ուրիշ համագործակցելով դա նորմալ է ուրիշ ՀԿ-ների հետ որոնք ավելի մասնագիտացված են։ Այո, հետևեք մեր էջերին եւ ինֆորմացիան ունենալով հնարավորություն կունենաք բայրակտար չէ, չգիտեմ ինչա, հակոբատար sense ունենալ ու օդանել, խփել հակառակորդին։ Ստեսություն։ Սկանով վերջ, հաջողություն ձեզ, ուժեղ եղեք։